Բարի երեկո, Փակ TV եթերում լուրերի հետքերով հաղորդումն է։ Մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, որպեսզի մեր հեռուստադիտողը մշտապես լինի տեղեկացված եւ բաց չթողնի օրվա ամենակարևորն ու բացառիկը։ Հայաստանը հետաքրքրված է հնդկական մարտավարական բալիստիկ հրթիռներով։ Ադրբեջանը օգտագործում է իսրայելական զենիթահրթիռային համակարգեր, որոնց մշակմանը մասնակցել է նաև Հնդկաստանը։ Հակաօդային պաշտպանության այդ համակարգը հաղթահարելու համար Երևանը դիտարկում է հնդկական Pralay երկիր-երկիր դասի հրթիռների գնման հնարավորությունը։ Սա փոքր հեռահարության հրթիռ է, որի առանցքային առանձնահատկությունը հետագծի վերջնական հատվածում մանևրելու եւ թռիչքի ուղղությունը փոխելու ունակությունն է, ինչը Pralay-ը որսալու համար չափազանց բարդ թիրախ է դարձնում նույնիսկ այնպիսի ժամանակակից համակարգերի համար, ինչպիսիք են Barak 8 կամ C-300-ը։ Եթե գործարքը կայանա, Հայաստանը կդառնա Pralay համակարգի առաջին արտասահմանյան գնորդը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մայիսի 4-ին կժամանի Հայաստան, մասնակցելու Երևանում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Մակրոնը Երևանում կլինի 2 օր, նախատեսված են երկկողմ հանդիպումներ բարձրագույն ղեկավարության հետ։ Նշենք, որ նախորդ անգամ Էմանուել Մակրոնը Հայաստան է ժամանել 8 տարի առաջ, 2018 թվականին մասնակցելու ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գագաթնաժողովին։ Ավելի վաղ Հայաստան էին այցելել Ֆրանսիայի նախագահներ Ժակ Շիրակը 2006 թվականին, Նիկոլա Սարկոզին 2011 թվականին եւ Ֆրանսուଆ Օլանդը 2014 եւ 15 թվականներին։ Վաշինգտոնում կայացավ Թրամփի խաղաղության խորհրդի հանդիպումը։ Մինչ մեկնարկը Նիկոլ Փաշինյանը կարճ զրույց ունեցավ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Վարչապետը նաև ոչ պաշտոնական շփում ունեցավ Իլհամ Ալիևի հետ։ Խաղաղության խորհրդի ժամանակ Թրամփը վերահաստատեց Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության օրակարգը։ ԱՄՆ նախագահը կարծում է, որ Ալիևն ու Փաշինյանը ընկերներ են դարձել։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսն էլ շնորհակալություն հայտնեց Փաշինյանին եւ Ալիևին, այսպես կոչված հարավային Կովկասում խաղաղության հասնելու իրենց ջանքերի համար։ Կադրեր են հրապարակվել նաեւ Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի ձեռքսեղմման արարողությունից։ Մինչ Ալիևը ձեռքսեղմվում էր Փաշինյանի հետ, Բաքուն բողոքի ցույցեր էին նրա դեմ։ Ալիևի թիկնապաները սակայն ծեծի են ենթարկել Վաշինգտոնում իր դեմ բողոքող ադրբեջանցիներին։ Ալիև-Փաշինյան հանդիպումից առաջ հայտարարություն է հրապարակվել, որտեղ նշվել է, որ Փաշինյանն իր լրության փաստացի համաձայնվում է Ալիևի հետ, դառնալով նրա հանցակիցը։ Նիկոլ Փաշինյանն է լռում եւ չի բացահայտում Արցախի հայ բնակչության դեմ գործած ցեղասպանությունը, հայ պատանդների խոշտանգումներն ու անարդար դատավճիռները ողջ Հայաստանի Հանրապետությունը հավասարեցնելով նացիստական Գերմանիայի հետ։ Դրանից բխող բոլոր ոչ միայն բարոյահոգեբանական, այլև իրավաքաղաքական ծանրագույն հետևանքներով։ Իլհամ Ալիևի վարչակազմի բոլոր գործողությունները փաստագրված են եւ հայ ժողովրդի եւ միջազգային ատյանների կողմից։ Հայկական Նյուրնբերգի ահիծ սպառնալիքներ հնչեցնելը չի փրկելու։ Հայ գերիները պետք է ազատ արձակվեն, Արցախի ժողովրդին պաշտպանելը պայքար է հանուն քաղաքակրթության։ Գագիկ Ծառուկյանի տանը կատարվել է զննություն։ Նրա փաստաբանը հայտարարել է, որ որևէ գործ չի քննվում։ Այդ գործը դեռևս 2022 թվականին է հարուցված եղել եւ հարուցված է եղել Առինջ համայնքի նախկին պաշտոնատար անձանց վերաբերյալ։ Այսինքն ըստ էության այս գործով Գագիկ Ծառուկյանը որևէ դատավարական կարգավիճակ չունի։ Նշենք Գագիկ Ծառուկյանը զննությունից առաջ հայտարարել էր ընտրությունների մասնակցելու մասին։ Ես ինքս պատրաստվում եմ շրջել մեր գյուղերով ու քաղաքներով։ Ցանկացած բնակավայր, որտեղ մարդկանց մոտ կա ինձ հետ հանդիպելու, իրար աչքերի մեջ նայելով բարդ հարցերի մասին պարշիտակ խոսելու ցանկություն, ես կգամ։ Պատրաստ եմ լսել դառը խոսքեր, սրտացավ առաջարկներ, իրական դժվար ամենօրյա կյանքի մասին, որ միասին գտնենք լուծումներ։ Ուշագրավ է, որ մոտ 6 տարի առաջ հարուցված քրեական գործի շրջանակում քննչական գործողությունները վերակենդանացան այն բանից հետո, երբ այս տարվա փետրվարի 10-ին հայտարարվեց, որ Գագիկ Ծառուկյանը մասնակցելու է հերթական խորհրդարանական ընտրություններին։ Ֆիլիպիններում ժայթքել է Կանլաուն հրաբուխը։ Հրաբխի շրջակայքում հայտարարվել է վտանգի երկրորդ մակարդակ։ Տեղի բնակիչներին ու զբոսաշրջիկներին կոչ է արվել լքել Խառնարանից 4 կիլոմետր շարավղով գտնվող տարածքը։ Կանլաունը Ֆիլիպինների ամենամեծ ակտիվ հրաբուխներից մեկն է։ Այն ունի 2465 մետր բարձրություն, իսկ տրամագիծը 30 կիլոմետր է։ Այն գտնվում է Նեգրոս կղզու հյուսիս-կենտրոնական մասում, Բակոլոտ քաղաքից մոտ 32 կիլոմետր հարավ-արևելք։ 2025 թվականին այն ժայթքել է 2 անգամ՝ ապրիլին եւ մայիսին։ Եվ վերջում օրվա կադր։ Այսօր լրանում է 38 տարին, այն օրից, երբ 1988 թվականի փետրվարին 20-ին սկսվեց Արցախյան շարժումը, մի գործընթաց, որը արմատապեց փոխեց հայ ժողովրդի նորագույն պատմությունը։ Ադրբեջանական ԽՍՀ-ն կազմից դուրս գալու որոշումը միայն վարչական ակտ չէր, այն դարձավ համազգային զարթոնքի ազդակ։ Երևանում եւ Արցախում սկսվեցին բազմահազարանոց խաղաղ ցույցեր, որոնք ձևավորեցին նոր քաղաքական մշակույթ, հիմնված ինքնորոշման իրավունքի, պատմական արդարության եւ ազգային արժանապատվության գաղափարների վրա։ Արցախյան շարժումը կարելի է դիտարկել որպես ազգային ինքնագիտակցության վերածնունդ։
Արցախը շարունակում է ապրել մեր հիշողության, մշակույթի եւ ինքնության մեջ։ Արցախը մեր հոգիներում է որպես ցավի ու հպարտության միաժամանակյա խորհրդանիշ, որպես հավատ, որ պատմության ամենադժվար էջերն անգամ կարող են դառնալ վերածննդի սկիզբ։ Այսօրվա համար այսքանը, իսկ դուք շարունակեք մնալ Փակ TV-ի հետ լուրերի հետքերով եւ մի մոռացեք դառնալ մեր YouTube ալիքի բաժանորդը օրվա ամենակարևորն ու բացառիկը բաց չթողնելու համար։